Շնորհակալություն արգելի գործընկերներ հրավերի ընդունելու համար։ Հետպատերազմական իրավիճակում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքներում բնական է առաջնահերթությունները էականորեն փոխվել են, և վերջին մեկ ամսվա ընթացքում նախարարության ողջ աշխատակազմը գրեթե ամբողջությամբ ներգրաված է պատերազմի հետևանքներում առաջացած սոցիալական խնդիրների կարգավորմանը, մասնավորապես այս ընթացքում կառավարության որոշումների արդյունքում մենք ունենք արդեն 15 սոցիալական միջոցառումներ, որոնք հիմնականում ուղված են պատերազմի հետևանքով տուժած քաղաքացիների սոցիալական խնդիրների ժամանակավոր կարգավորմանը։ Այս պահին հակիրճ կներկայացնեմ այդ ծրագրերի ընթացքը, մասնավորապես առաջին ծրագիրը, որը կառավարության որոշմամբ նախաձեռնվել է, դա Արցախում հաշվառուն ունեցող քաղաքացիներին ֆինանսական աջակցության տրամադրումն է 68,000 դրամ յուրաքանչյուր անձի գծով և գումարած 15,000 հավելավճարային անձանց համար, ովքեր չունեն սեփականություն։ Այս խմբի մեջ կան որոշակի բացառություններ, որոնք չեն հանդիսացել միջոցառման շահառու։ Այս պահի դրությամբ մոտավորապես արդեն 90,000 քաղաքացի օգտվել է միջոցառումից, մոտավորապես 6.5 միլիարդ դրամի աջակցություն է տրամադրվել, ծրագրից օգտվող քաղաքացիները կազմում են փաստացի շահառուների գրեթե 98%-ը, այսինքն այս պահին մի քանի հազար քաղաքացի է մնացել, ովքեր պետք է դիմեն և այս ծրագրից օգտվեն։ Միանգամից նաև մյուս ծրագրերի մասով մենք այս պահին ցավոք որոշակի ինֆորմացիայի բազայի հետ կապված, մասնավորապես Արցախում ունենք որոշակի փոքր խնդիրներ և առկա են քաղաքացիների մի փոքր հատված, որոնք մերժվել են այս ծրագրերի շահառու դառնալու մասով։ Յուրաքանչյուր շահառուի խնդիր նաև Արցախի մեր գործընկերների հետ մենք անհատական քննարկում ենք, նաև Երևանից մեր հաշվի առնելով, որ այս ծրագրերը օնլայն հարթակում մեր նախարարության կայքէջի միջոցով է, ծառայության միջոցով է դիմում և նաև օնլայն հաստատում են, նաև որպեսզի այդ գործընթացը պարզեցնենք, Երևանից նաև գործարկել ենք դիմում բողոքների արագ արձագանքման հարթակ, և քաղաքացիները, ովքեր ծրագրի շահառու չեն հանդիսանում այդ հարթակում դիմում բողոքներում նշելով իրենց հիմնավորումները, մասնավորապես լինում է, որ մարդիկ փաստացի բնակվել են, սակայն որոշակի փաստաթղթերի խնդիրներ են ունեցել, այդ ամենը այդ էլեկտրոնային եղանակով Արցախի մեր գործընկերների հետ դիտարկվելու է, և այն անձինք, ովքեր շահառու չեն հանդիսացել, նույնպես դրանց մասով կրկնակի որոշում կկայացվի։ Երկրորդ միջոցառումը վերաբերում է Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում գրանցված և վերջին 3 ամսում փաստացի բնակված քաղաքացիներին, մասնավորապես այդ մասով մենք մոտավոր հաշվակներով ունենալու ենք մոտ 30,000 շահառու, որոնցից այս պահին արդեն մոտ 5,000-ը ստացել է աջակցություն, մնացածն էլ այս պահին Արցախի մեր գործընկերների հետ իդենտիֆիկացնում ենք, և յուրաքանչյուր օր այդ մասով նույնպես աջակցություն է տրամադրում, աջակցության չափը յուրաքանչյուր անձի մասով կազմում է 300,000 դրամ, և չափահաս և անչափահաս երեխաների նաև մասով։ Մյուս աջակցության ծրագիրը 250,000 դրամ յուրաքանչյուր անձի մասով, այս աջակցության շահառու են հանդիսանում արցախյան քաղաքացիները, ովքեր պատերազմի հետևանքով տեղի ունեցած ավերածությունների արդյունքում այս պահին ժամանակավորապես հնարավորություն չունեն բնակվելու իրենց բնակարաններում կամ այլ պատճառներով փաստացի իրենց մշտական բնակության վայրում չեն գտնվում։ Այս քաղաքացիների մասով նույնպես ծրագիրը այսօր արդեն կամ վաղը կսկսվի մեկնարկել դիմումների ընդունումը, յուրաքանչյուր անձի մասով աջակցության չափը կազմում է 250,000 դրամ։ Սա ֆինանսական աջակցությունների մասն է, որ տրամադրվում է, և ընդ որում այն քաղաքացիները, ովքեր ստանում են այս 300,000 դրամ կամ 250,000 դրամ աջակցությունը, նաև հանդիսացել են 68,000 դրամի շահառու, իսկ երկու ծրագրից միաժամանակ օգտվում են։ Մյուս ծրագիրը, որը այսօրվանից կգործակվի դիմումների ընդունումը, դա մեր հյուրընկալության երկու ծրագրերն են, մասնավորապես գիտենք, որ Արցախի մեր հայրենակիցների մի հատվածը, որ իր ժամանակավոր բնակությունը հաստատում է Հայաստանի Հանրապետության տարածքում, մի մասը գտնվում է նաև պետության ենթակայության տակ գտնվող կառույցներում, մի մասը իր բնակությունը հաստատում է նաև մասնավոր ընկերությունների աջակցությամբ հյուրանոցներում, սակայն զգալի մի հատվածը բնակվում են բարեկամների, ընկերների կամ ուղղակի մեր հայրենակիցների տներում, և այս աջակցության ծրագիրը իրենից ենթադրում է հյուրընկալողների, այսինքն այն քաղաքացիները, ովքեր հյուրընկալել են արցախցիներին,
յուրաքանչյուր շփաս անձի գծով ստանալու են իրենց հյուրընկալության ծախսերի փոխհատուցում 30,000 դրամի չափով, իսկ Արցախում 45,000 դրամի չափով։ Այս մասով այսօրվանից արդեն նորից կսկսենք դիմումների ընդունումը էլեկտրոնային եղանակով եւ այն շահառուները, ովքեր որ նախկինում բնակվել են Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներով, այս ծրագիրը տևելու է 6 ամիս ժամկետով, իսկ այն անձինք, ովքեր որ վնասված տներում են նախկինում բնակվել, այս ծրագիրը 3 ամսով, այն տրամաբանությամբ, որ այս պահին Արցախի կառավարությունը ակտիվ իրականացնում է նաև այդ քանդված շենքերի կամ բնակելի տների վերանորոգման աշխատանք եւ հուսով ենք, որ ավելի կարճաժամկետ հատվածում Արցախի մեր հայրենակիցները կվերադառնան տներ, սակայն եւ այս եւ մնացած բոլոր միջոցառումների շահունակությունը կտևի այնքան, ինչքան կա կենսական անհրաժեշտություն։ Ոն նախորդ ներողություն ասում եմ, դրա կապած միջոցառումը անանալի, մենք դիմել են մեր ռուսկանգերությանը դեպքեր կան, մարդիկ կողքեր ապրել են ձեր նշած հայրենակիցների տանը, բայց ինչպես են դա հաստատելու, որ ենթադրենք Իրանստանը մարդ է ապրել, Արցախից եկած, ընդերքում երկիրը, որևէ տարածքային կառույցի այդ մասին չեն տեղեկացել։ Հասեք, խոսքը վերաբերում է այս պահին, ինչպես է պրոցեսը լինելու, այն մարդիկ, ովքեր հյուրընկալել են, ներկայացնում են իրենց տվյալները եւ այն անձանց տվյալները եւ նաեւ անձը հաստատող փաստաթղթի պատճենները էլեկտրոնային եղանակով ուղարկում են, ովքեր որ բնակվում են իրենց տեղում։ Մենք մաքսիմում գործընթացը պարզեցրել ենք, այսինքն որևիցե այս որևիցե պայմանագիր դրա անհրաժեշտությունը չկա, այսինքն մենք համարում ենք, որ ուղակի ունենք շահառուների ցանկ այն անձինք են, որոնք նախկինում ապրել են Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող այս պահին տարածքներում, այդ անձանց մասով բավականին պարզ մեխանիզմով բացառապես տվյալների էլեկտրոնային լրացման արդյունքում, ու նաև մենք ստուգելու ենք, որ ովքեր որ հյուրընկալում են, այսինքն ունեն սեփականություն, այդ մասն էլ որևիցե փաստաթղթի անհրաժեշտություն չկա, ամբողջը իրականացվելու է մեր ստուգման միջոցով, բացառապես տվյալների ստուգում ենք իրականացնում, այսինքն որևիցե տեղ այցելել կամ աշխատակիցներ կամ այլ անձինք այցելել փաստացի ստուգել բնակությունը չի իրականացվել։